Եթե մտադիրենք լավ աշխատանք ունենալ եւ բարեկեցիկ կյանք, պետք է նախ մասնագիտական ընտրության մասին մտածենք։ Ամերիկայում դա հնարավոր է միայն նախ եւ առաջ, անգլերեն լեզվին տիրապետելու պարագայում։ Ուրեմն ինչ է առաջարկվում։ Փորձեք անգլերեն սովորել եւ մասնագիտություն ձեռք բերել Լոս Անջելեսի ORT քոլեջում։ Ուսուցանվող մասնագիտություններն են հաշվապահություն, բիզնեսի կառավարում, բժշկական օֆիսի կառավարում, բժշկի օգնական, տեղագործի օգնական, գրաֆիկական ձևավորում և գրաշարություն, համակարգչային գծագրություն, գործավարի օգնական, այսինքն մասնագիտական 3 ուղղվածություն՝ բիզնես, առողջապահություն և համակարգչային տեխնոլոգիաներ։ ORT քոլեջը նաև աշխատանքի տեղավորման ծառայություն ունի, ընդունելությունը ամեն երկուշաբթի։ Այո, փաստորեն այդպես էլ է լինում։ Այս ռեժիմով աշխատող կրթական հաստատություններ իրականում հազվադեպ են հանդիպում։ My name is Ms. Claudia and I'm a teacher of medical assistant class and my class right now in a session of back office clinical procedures. They performing injections, different types of injections and they prepared for all other procedures that they will do during the clinical session. I came to school here through my mom. She heard about the school. She came here a long time ago. And I have an experience, amazing experience here. I learned a lot of things. And now I'm not scared at all to be with patients and be at a work at an office. I can do everything and I'm very happy from this school. And I heard of this program through the work source. And my experience here has been a really good experience, learning back office and front office and just expanding my knowledge of the medical field. ORT քոլեջը Լոս Անջելեսում հիմնադրվել է 1985 թվականին, այժմ արդեն 2 մասնաճյուղ ունի, հասցեներն ու հեռախոսահամարները ձեր էկրաններին են։ Իդեպ կրթական այս նախագծի ակունքները Ռուսաստանից Սանկտ Պետերբուրգից են գալիս, որտեղ առաջին համապատասխան կրթական հաստատությունը սկսել է գործել 1880 թվականին։ Այժմ աշխարհով մեկ գործում է 800 ոչ շահութաբեր ORT դպրոց, որոնցում սովորում է 250,000-ից ավելի ուսանող միաժամանակ։ Լոս Անջելեսի ORT քոլեջի 2 մասնաճյուղերում 19 ազգության ներկայացուցիչներ են ուսանում։ Քոլեջը տարեկան 400-ից 450 շրջանավարտ է ունենում։ Մեր նկարահանման պահին բոլոր ուսանողներն այնքան ջանասիրաբար էին վերաբերվում ուսումնական պրոցեսին եւ այնքան երջանիկ տեսք ունեին, որ մնում էր մտածել միայն թե շատ շուտով իրենց ընտրած մասնագիտությամբ աշխատանք են ունենալու։ Շատ էի ցանկանում սովորել այս պրոգրամը եւ տեղեկացա ընկերուցս, իմացա այս քոլեջի մասին եւ ուզեցի սովորեմ։ Այստեղ բոլոր ուսանողները այնքան երջանիկ տեսք ունեն, կարծես վաղը պիտի աշխատանք ունենան, դուք էլ եք այդ համոզմամբ։ Այո, իհարկե, շատ իմ կարծիքով շատ հեշտ է փնտրել աշխատանք այս մասնագիտությամբ։ Չգիտեմ, երևի մեր ուսուցչուհուցել է գալիս այս ամեն ինչը, որ մենք շատ սիրում ենք իրեն, շատ հարգում ենք։ ORT քոլեջում գործում է ուսանողների անհատական ուսուցման մեխանիզմը, դասավանդում են բարձր որակավորում ունեցող մասնագետներ։ Ուսանողների համար գործում է անվճար տրանսպորտային ծառայությունը։ Քոլեջն ակրեդիտացված է ԱՍԹ կողմից ԱՄՆ ֆեդերալ կրթության նախարարության իրավասությամբ։ Ակրեդիտացումը պարբերական բնույթ է կրում, այսինքն քոլեջի աշխատանքը մշտապես կատարելագործվում է եւ տեղի են ունենում թե կոնստրուկտիվ, թե ծրագրային զարգացումներ։ Լավ աշխատանք ունենալու եւ սեփական կյանքը բարեկեցիկ դարձնելու լավագույն հնարավորություն ORT քոլեջից։ Փորձեք եւ ինքներդ կհամոզվեք։ Բազմակողմանի մասնագիտական ծրագրերի ուսուցում կարճ ժամանակահատվածում ORT քոլեջում։